Tarih tesirleri ayına gitmek. Bir sarkımanın koordinatörleri İravicagı lavakuyunu sınır gayetretin. Himna vorilen Mer Bırnak Canabari Artarati yükünü. Այս ամենամեծ հիմնավորումը ես կարծում եմ, որ դուք ինքներդ զգում եք, դա ձեր առօրյա կյանքն է։ Դրանից ավելի համոզիչ հիմնավորում, որ ես երկրում արմատական փոփոխություններ են պետք, հնարավոր չէ անել։ Ես մի 15 րոպե շուտ էի եկել հանրահավաքին, այստեղ այգում գտնած ինձ պատմատիվ հայրենակիցներ մոտեցան, եւ բոլորը մի հարց էին տալիս. Մինչև վերջ գնալու եք, թե չէ։ Այն գործընթացը, որը սկսել եք, հասցնելու եք ավարտին, թե չէ։ Նրանք աղաչում են, բաղադում են, ասում են, այսպես ապրել այլևս հնարավոր չէ։ Մենք կարող ենք խոսքերով, հիմնավորումներով իսկապես ներկայացնել երկրի վիճակը, բայց կարծում եմ, դրա գարիքն էլ չկա։ Դուք ձեր առօրյա կյանքում զգում եք, նաև մենք դա տեսնում ենք, հավատացեք, ինչ որտեղ նաև մենք ենք զգում, որպես պատգամավոր ենք զգում, եւ իրոք ժամանակը եկել է, որ մենք միասին հասնենք արմատական փոփոխություններին։ Այսօր Հայաստանում քաղաքական իրավիճակը շատ հստակ է, որևէ քարտ անհասկանալի բան չկա, եկեք խաղեր չպնդրենք։ Վիճակը հետևյալն է, գա իշխանություն իր նեղ շահերով, գա ընդդիմություն իր ժողովրդով, գա իշխանություն, որ հստակ նպատակ է դրել իր առաջ վերարտադրվելու, որպեսի շարունակի իր գեղեցկող աշխատանքը, գա ընդդիմություն, որը կանգնած է ժողովրդին կողքին, պատրաստ է հետապնդել ժողովրդի շահերը, գա իշխանություն, որը այսօր արժանանում է ժողովրդի հակագրանքին եւ անվստահության, գա ընդդիմություն, որը վայելում է ժողովրդի համակրանքը եւ հույսն ու հավատը։ Ավասիկ, սա է այսօր քաղաքական իրավիճակը Հայաստանում։ Եվ մենք ձեզ հիաստապ չենք անելու, մենք նաև նպաստել ենք այդ իրավիճակի ստեղծմամբ, մեր միասնականությամբ։ Այս հարթակի վրա կանգնած են 3 տարբեր քաղաքական ուժեր, տարբեր աշխարհայացքներով, բայց մենք դրանք մի գոմ ենք դրել, մենք միասնական ենք մի ընդհանուր խնդրում երկիրը այս վիճակից դուրս բերել, երկրում հասնել խորքային արմատական փոփոխությունների։ Եվ նայեք, իսկապես համաձայն եմ ես Մուսինյանի հետ, որ հատուկ իրավիճակ է ստեղծվել, պատմական առիթ է։ Բոլոր հնարավոր միջոցները այսօր դրամատվելի են ձեզ եւ մեզ։ Մենք մեր միասնականությամբ ցույց ենք տալիս, որ հնարավոր է երկիրը միասնական կառավարել, կոնսենսուսով որոշում կայացնել, ի հակացություն այսօր քաղաքական մենաշնորի, որի փաստական հետևանքները ամեն օր սկացնել է տալիս ժողովրդի կյանքի վրա։ Մենք նաև ունենք ծրագիր, որ իր առաջի նախնական դրսևորումը ստացել է այն 12 գետերում, որը ներկայացվել է կառավարությանը։ Այդ 12 գետերը պատահական չեն ընդրվել, դրանք իրականանալի գետեր են, եթե կառավարությունը քաղաքական կամք ունենար եւ դրանք իրականացներ, այսօր արդեն դուք էական տարբերություն կսկայիք ձեր կյանքում, մեր տնտեսությունը նոր լիցք ու խթան կստանար եւ նաեւ երկրում քաղաքական մտնոլորտը կբարելավվեր։ Բայց պարզ է, որ այս իշխանությունները, այս կառավարությունը չեն ցանկանում, չեն կարող, չեն ուզում, որտեղ իրենց է խփում հենց առաջի հերթին այդ 12 գետերի ցանկացածի իրականացումը։ Այնպես որ այսօր կա քաղաքական ծրագիր, որը փոխում է ժողովրդի շահերից, կա ընդդիմության մեջ միասնականություն եւ քաղաքական կամք, մինչեւ վերջ այդ գործընթացը դանելու եւ ավարտին հասցնելու, եւ ահավասիկ երրորդ կորձիկը, դա այն հարթակն է, որ մենք դրամատրում ենք եւ շարունակելու ենք դրամատրել, որ իր քաղաքականագետին է հասնելու արդեն հոկտեմբեր 10-ին Երևան քաղաքում։ Սա այն հարթակն է, որ դուք պետք է ես ճանապարհին միանաք մեզ, որպեսզի մենք միասնապար կարողանանք ծեր երազը, ծեր ցանկությունները իրականացնել։
Ինչպեսին քորձընկերները, ես նույնպես ոչ եմ անում ձեր բոլորին։ Դուք անձնապես ձեր հարազատներով, բարեկամներով, հարևաններով, այո, նեղությունը գրեք, եկեք Երևան քաղաք, ցույց տանք իշխանություններին, որ սա ժողովրդի կամքն է, ոչ թե մի քանի քաղաքական ուժերի, որ այնինչ մենք անում ենք, դա արտահայտում է ձեր կամքը, եւ միայն այդ բռունցքով մենք կկարողանանք այդ իշխանություններին ինչ-որ բան պարտադրել, որը վերջ ու վերջո կբերի իսկապես արմատական եւ խորքային քաղաքական փոփոխությունների, որի դրական հետևանքները շատ շուտով մեր ժողովրդի, մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացի իր առօրյա կյանքում եւ իր մաշկի վրա կզգա։ Շնորհակալություն։